Ռիո դե Ժանեյրոյում կայանալի օլիմպիական խաղերի մեկնարկից 3 օր առաջ Բրոնզկամարտի հավաքականը շարունակում է մարզվել եւ պատրաստվել առաջիկա մենամարտերին։ Սա Բրոնզկամարտի մարզումային դահլիճն է։ Հայաստանի 5 օլիմպիականները ամեն օր գալիս են այստեղ եւ անցկացնում իրենց հերթական մարզումները։ Գլխավոր մարզիչ Կարեն Աղամալյանը փորձում է հղկել վերջին տարերը։ Մեր հավաքականը օրական անցկացնում է 2 մարզում, դրանցից առաջինի ժամանակ հարկ է լինում հագնել ձեռնոցներ եւ ռինգում կամ դրանից դուրս հղկել հարվածները եւ գրողների մարտավարությունը։ Օրվա երկրորդ մարզումը խաղային է՝ ֆուտբոլ, բասկետբոլ կամ լող։ Ամենից նորմալ է, տրավմա չունենք, դրանները լավ ակլիմատիզացիան անցել են, նորմալ վիճակ է։ Թեթևագույն քաշային կարգում մեր երկիրը կներկայացնի Արթուր Հովանիսյանը։ Նա քչախոս է, սակայն երկու բառով էլ կարողանում է պատկերավոր արտահայտել իր միտքը։ Մարզավիճակը ինչպես ես գնահատում։ Գերազանց։ Մարզումային պայմանները ինչպիսին են։ Շատ լավ։ 52 կիլոգրամ քաշային Նարեկ Աբգարյանը մեր հավաքականի ամենափորձառուներից է։ Մարզիչների համոզմամբ էլ գտնվում է հրաշալի մարզավիճակում։ Լավ պատրաստում ենք, ամեն ինչ հավեսով պարապում ենք, լավ տրամադրության հաղթելու համար էլ հաղթելու ենք։ 56 կիլոգրամ քաշային Արամ Ավակյանը մրցումների նախաշեմին չի սիրում հարցազրույց տալ։ Սակայն դատելով մարզումների խանդավառությունից պիտի ենթադրել, որ մրցումից հետո անպայման կզրուցի մեզ հետ։ 64 կիլոգրամ քաշային Հովանես Բաչկովը մեր բրոնզկամարտիկներից վերջինը նվաճեց օլիմպիական ուղեգիր, եւ դա այն պահին, երբ արդեն շատ աղոտ էր հույսը։ Հետևաբար այդ ուղեգրի արժեքը նրա համար շատ բարձր է։ Տրամադրում եմ, որ մարզական լինեմ։ 80% գիտեմ արդեն մրցակիցներից։ Մնացածիններ գիտեմ այս մրցաշարից հետո օլիմպիական։ Իսկ ինչի համար ենք պայքարելու։ Հաղթանակի։ Հաղթանակների։ Բրոնզկամարտիկ հոր ճանապարհը շարունակած 69 կիլոգրամ քաշային Վլադիմիր Մարկարյանն էլ Ռիոյում կփորձի անել հնարավորը պատվով ելույթ ունենալու համար։ Հլոնեմ 3-4 օր, իսկ այս հետո ռինգում կլինեմ լավ մարզավիճակում, հոգեբանորեն խնդիրն էլ անցնեմ, պետք է որ լավ լինի։ Պարապմունքներն էլ տենում եք, չենք խնայում մենք դες։ Մեր բրոնզկամարտիկներից առաջինը օլիմպիական ռինգ դուրս կգա 49 կիլոգրամ քաշային Արթուր Հովանիսյանը։ Դա տեղի կունենա օգոստոսի 6-ին։ Օլիմպիական Ռիո դե Ժանեյրոյից Կարեն Գիլոյան, առաջինալիք։